Նախորդին հակառակորդի զինվորներն իրենց գտնվելու վայրի եւ ենթադրյալ հաջողությունների մասին ավետում էին տեսաուղերձով, որն Ալիևն անմիջապես տարածեց իր Twitter-ով։ Իրենք Խուդաֆերինի ջրամբարի մոտ են։ Ադրբեջանը ֆաշիստական շարժումով ավարտված տեսաուղերձն իհարկե արդեն անցյալում է, այս զինյալներն էլ արդեն այնտեղ չեն, նկարահանվել ու ոչնչացվել են։ Այսպիսի տեսանյութերի շարքը շարունակվում է ադրբեջանցի զինյալներն այս անգամ իրենց առաջնորդին հաճոյանալու եւ նոր տարածքներ գրավելու կեղծ լուրեր հրամցնելու համար նոր ողջույն են պատրաստել, բայց անվտանգության նկատառումներով պարզապես մոնտաժված կադրերով։ Ուշադիր լինելու դեպքում կնկատեք, որ ադրբեջանական դրոշն ամենևին էլ բնական չէ, ֆոտոշոփի, ընդ որում չափազանց ամփույթ ֆոտոշոփի արդյունք է։ Քամուց ծածանվում է դրոշը, մինչդեռ անշարժ են ծառերը, տերևները։ Այս դեպքում եզրակացնել կարելի է, որ այս զինծառայողները կամ դրոշ չեն ունեցել ձեռքի տակ, որպեսզի տեղադրեն, կամ էլ չեն կարողացել այն հասցնել Սիանգագաթին։ Հստակ է միայն մեկ բան, նրանք նույնպես այլևս այնտեղ չեն, կամ փախուստի են մատնվել, կամ էլ հայ զինվորի ձեռքով արդեն ոչնչացվել ու յուրայիններից անտեսված դաշտերում են մնացել։ Ալիևի վարչակազմն ու հատկապես Ադրբեջանի զինուժի հրամկազմն այլևս այլընտրանք չունի իր բնակչությանը կեղծ լուրեր տարածելու համար։ Փորձում է ամեն կերպ համոզել սեփական հանրությանը, որ տարածքներ են ազատագրում, դրոշներ են բարձրացնում ու նոր բնակավայրեր են մուտք գործում։ Չգիտես ինչու այդպիսի տարածքներում նրանք ընդհանրապես չեն լինում կամ լինում են միայն մի քանի րոպեով, զուտ իրենց երկրի ղեկավարի կամակորություններին հաղորդ տալու և քմահաճույքները բավարարելու նպատակով։ Լինելու դեպքում էլ գրեթե միշտ նրանց այսպես կոչված նկարահանման հրապարակը դառնում է վերջինը ու վարքյանների հաճույքը դառնում ճակատագրական եւ դրաման ավարտվում է մեծ բեմի մեծ դերասանների խմբակային կորուստներով։ Դավիթ Դավթյան, Զինուժ։